Սուրբ Հակոբ մծբնահայր եպետ հովիվների մասին Հովիվները հոտի գլուխն են եւ իրենց խաշներին կերակրում են կենաց կերակրով ով թկնում եւ չարչարվում է հոգտանում իր արուտի ոչխարի համար նա աշակերտն է մեր բարի հովվի որն իր անձը տվեց իր խաշների համար Իսկով Չի հոգում իր հոտի համար վարձկանի նման է ով հովիվներ նման ող եղեք առաջին արթար հովիվներին Հակոբը հովվեց լաբանի խաշներին չրջերվեց տքնեց պահեց եւ ստացավ Նասաց լաբանին Ահա քան տարի է զարյում եմ քեզ եւ իմ գալուց հետո

Հովիվեր Հակոբը, Հովիվեր Հովսեփը, Հովիվ էին նրանց իղբերները, Հովիվեր Մովսեսը, նաև Ամովսներ Հովիվ։ Այս բոլոր հովիվները հովվեցին իրենց ոչխարներին եւ բար վոք առաջնորդեցին։ Սիրելի, իսկ ինչու այս հովիվները նախ ոչխարներին հովվեցին, ապա ընտրեցին հովվելու մարդկանց, որเปսի սովորեն Ինչպե՞ս պետք է հովվել հոտին, ինչպե՞ս պետք է տքնել եւ չրչարվել ճար նրա համար։ Եւ երբ սովորում էին հովություն, ընդրվում էին arachnort լինելու։ Հովվեց Հակոբը լաբանի խաշներին, չրչարվեց ճար եւ տքնեց։ Բար վո կարիճնորթեց, իսկ հետո arachnortեց իր որթիներին եւ նրանց սովորեցրեց հովություն։ Նա եւ Հովսեփներ իր Եգիպտացիների հետ ոչխարներ առաջացցնում եւ Եգիպտացիների երկրում զորքի առաջնորդ եղավ եւ առաջնորդեց նրան ինչպես լավ հովիվը իր հոտին Մովսեսը նույնպես հովվեց հոթորի ոչխարներին եւ ընտրեց հովվելու իր ժողովրդին եւ իբրև լավ հովիվ առաջնորդեց նրան նա բարձրացնում էր իր ծոփը Իրուսերի վրա եւ գնում իր ժողովրդի առջեւից նահով 640 տարի իբրև քաջ եւ հոգածուովի տնջվեց ու, ու չրջերվեց իր խաշտերի համար իսկ երբ Տերը նրանց մեղքերի համար կամեցավ բնաջնջել նրանց քան զերկրպագեցին հորթին մովսես նահոթում էր տիրոջի խնդրում թողություն շնորհ իր ժողովրդի մեղքերին հակառակ դեպքում ինձ ջնջիր կենաց գրքից ուր գրեցիր Սա է քոչովիվը, որն իր անձը մտնելս իր ոչխարների համար։ Սա է arachnortը, որն իր անձը դրեց իր ոչխարների համար։ Եվ սա է գտածող հայրը, որ գտած իր ոչխիներին ու սնեց նրանց։ Եվ սովորեցրեց իմաստուն վարտապետ Մովսես ընաշագերտին, նավեի ոչխի Հեսուին, հոգիների այրին, որ arachnort էց իսրայելի ոչխիների ամբողջ բանակին որըց թակավորներին հնազանդեցրեց երկիրը եւ նրան ցարոտի տեղը ցույց տվեց իսկ իր խաշներին մակաղելու տեղեր բաշխեց Դավիթն էլ հովվեց իր հոտի ոչխերին ու ապա բարձրացավ հովվելու իր ժողովրդին հովվեց նրանց իր սրտի բrzությամբ եւ իր ձերքերի իմաստությամբ առաջնորդեց նրանց իսկ երբ նա ասեց հաշվել իր հոտի խաշներին Նրանք սրտմտեցին, բարկացան եւ սկսեցին կոտրվել։ Այժմ Դավիթ Նրան զմտեց իր խաշների համար, աղոթեց եւ ասաց. Տեր Աստված, ես մեղանչեցի, քանի որ հաշվեցի իմ ժողովրդին։ Թող քո ձեռքն ինձ իմ հորտան եւ այս անմեղ ոչխարների ոչ վրա լինի։ Բոլոր քաչովիվներն այսպես էին դնում իրենց անձերը իրենց ոչխարների համար։ Իսկ այն հովիվները, ովքեր չէին հոգում իրենց խաշների համար, բարձկաններ էին, քանզի մի միայն իրենց անձերն էին араցեցնում։ Այս պատճառով էլ Մարգարեն ասում է. «Ով հովիվներ, որ ծրում եւ կորուստիան եք մտնում իմ արուտի խաշերին, լսեք ጢրոջ պատգամները»։ Այսպես է ասում Տերը. «Ահա পিডի հաշվում իմ խաշերին, ինչպես որ հովիվն է հաշվում նրանց մառախլապատուրերին»։ Եվ հաշիվ պիտի պահնջեմ ձեզնից ովան միթովիվներ որ խմում եք կաթը բուրտ հักնում եւ մրթում պարարտներին բայց իմ հոտերը չի կարացեցնում հիվանդացածին չեք բժշկում տկարացածին չեք զորացնում չարչարվածին չեք փայփայում վիրավորվածին չեք փաթաթում մոլորվածին եթե չեք դարձնում Եվ կորացին չեք քընտրում դիմացկունին տնջում եք բռնության բոխապեությամբ լավ ու փո փ կարոտներում նախ դուք էի գուտում մնացածը ոտնակող էի քանում մակուր ու քղսրը համ ջուր ու դուք էի խմում իսկ մնացածը ոտքով բախտորում իսկ իմ հոտերը ձեր ոտնակող արածն էին ուտում եւ ձեր բախտորած սմբակահարջերն էին խմում سرangklir pou vartskan hovivnern ein vorov ete voch aratsetsrin hotera voch barvok arachnorhtetsin yev voch el gaylerits azadetsin narants yerp gam mets hoviv a hovivneri vartapet a pidi hashvir hotera pidi beri ayn hovivnerin hashiv pidi pahanjin narantsits yev pidi datapartin narants irents gortseri hamar

Ահա այս պատճառով պիտի կուրացնեմ քո կո աճ աչ, աճկը պիտի չորացնեմ քո աճ բազուկը քանի որ այն ճշմարտությամբ չրաչնորթեց եւ պիտի չորանա իսկ դուք ի մրոտի ոչ խռներ մրթիկ եք ես Ձեր Տերաստվածն եմ այս ու հետ պիտի արածացնեմ ձեզ փափուկ ու գեղեցիկ արոտներում եւ լավ հովիվը իրան ձը մտնեց իր խաշների փողարեն Դարսյալ ասում է Ես ուրիշ ոչ, ոչ խառներ եմ ունեմ նրանց ի՞նչ է պետք է այստեղ բերեմ որเปզի լինի մեկ հոտ եւ մեկ հովիվ Իմ հայրը ինձ այն բանի համար է սիրում որ ես իմ անձն եմ դնում իմ ոչխարների համար Դարսյալ ասում է Ես եմ ոչխարների դուրը ով իմ միջով մտնի կփրկվի կմտնի ու կելնի եւ ճարակելու բան կգտնի Օվովիվներ նմանվեցեք այս լավ հովվին, որ ամբողջ հոտի գլուխն է, որքան ջանք թափեց նա իր հոտերի համար։ Մտեցրեց հราวորներին, դարձրեց մոլորվածներին, բժշկեց հիվանդացածներին, զորացրեց դկարացածներին, փաթաթեց վիրավորվածներին եւ բախpanեց պարարտներին։ Իրան ձմ մտնեց իր խաշների փողերեն եւ ընդրեց ու ուսուսանեց։ Արաքինի أشակերտների նրանց ձերկնավանդեց ամբողջ հոտը եւ ասաց շմաբոն վեմին արածեցրու իմ գառներին եւ արածեցրու իմ ոչխարներին եւ արածեցրեց շմաբոնը եւ ավարտեց իր ժամանակը ձեզ ավանդեց այդ հոտերը եւ գնաց արածեցրեք եւ դուք եւ բար վոք արիchnուրթեք հովիվը որ հոգ է տանում իր ոչխարների մասին Որիշ գործ չի անում, ոչ այգի է տնկում, ոչ բուրաստաններ եւ ոչ էլ դժվարությունների մեջ է ընկնում։ Երբever չի տեսնվել, որ հովիվը <th>ողնի ոչխարներին եւ մաչկալ դառնա։ Եթե <th>ողնի իր հոտերը նրանք գայլերի ձեռքը կընկնեն։ Իշիշ սիրելի։ Մեր առաջին հայրերի մասին ասացածներս, որոնք նախովություն էին սովորում, եւ այդ դեղիցլ ձերքեին ելում հոգաբարծության փորձ, ապա ընտրվում էին առաջնորդ լինելու, որเปսի սովորեն եւ իմանան, որ ինչպես հոգում էին իրենց ցոտի մասին եւ առաջնորդում նրան, այդպես էլ պետք է այժմ առաջնորդ լինեն։ Հովսեփը մովսեսը Դավիթա հովությունից ընտրվեցին ժողովրդի առաջնորդ լինելու։ Եվ այլևս չվերադարձան դեպի ոչխարները։ Ամովսին դերը վերցրեց ոչխարների միջից եւ նրան մարգարե դարձրեց։ Եւ նա այլևս չվերադարձավ ոչխարներ араցեցնելու եւ թուտ քաղելու։ Եւ Եղիսեին վերցրեց yezների միջից, որովհետեւ մարգարե լինի իսրայելի մեջ, եւ նա այլևս չվերադարձավ իր yezների մոտ, այլ ծառայեց Եղյային եւ նրա տեղը բռնեց։ Եվ որովը տև նրա աշակերտը սիրեցա գարակներ, առևտուր, դիթենիներ եւ գործեր, նա չկամեցավ, որ իրն աշակերտի եւ հոտերը չհանձնեց նրա ձեռքը։ Աղաչում am ձes հովիվներ, հոտի վրա անմիտ տգետագահ ու հրստություն սիրող աշակերտներ մի կարկեք։ Ամեն ոք, որ ոչխարները араացեցնում, խմում է նրանց կաթից, ով ես ներեւարում նրանց վստակից հոգու მეիր գարիկները։ Եվ քահանաները պետք է բաժանեն այն սեղանից, ով խմում է այն գաթից, նրա սիրտը այդ ոթի հետ կլինի։ Ով իր քարիքները հոգում է իր yez-ների վստակով, սիրով կան իր գործը։ Նաև քահանաները զգուշությամբ թողցարային սեղանին ղիֆտացիները, որոնք ստանում էին իրենց տասնորդը, իսرائیլի մեջ բաժնчуն էին։ Ով հովիվներ, մեր մեծ հովվի أشագերտներ, աղաչում եմ ձեզ։ Վարդscanների մի նմանվեք, քան зі վարդկանի համար ի՞նչ փույթի հոտը։ Նմանվող եղեք մեր հովվին, որ առավել խաշներին սիրեց, քան իր անձը։ Սիրեցեք երիտասարդներին, բարձրացրեք կույսերին, գկվեցեք ղարներին։ Նրանք թող ձեր ծոցում սմվեն, որբեզի երփովիվների վարթապետի մոտ գնաք, ձեր խաշներին կատարյալ մտուցեք նրան, եւ նա ձեզ կտա Ինչոր խոստացավ թե ուր որ ես եմ այնտեղլ իմ աշտոնյան կլինի Այս ակավա բավական է հաշներին ու հովիվներին վերևում գրեցի հիշեցրի ձեզ ընդածքը որ վայելում է հոտին եւ այս խոսքերը գրեցի քեզ հովիվների հոտերի առաջնորդների մասին գրեցի քեզ սիրելի ինչ որ կոنامակում հարցնում է իր ինձ Հազարապետն ինձ տراف արքունական գանձարան եւ այնտեղ ինձ ցույց տվեց բազում երանություններ, ով վերցնում է այնտեղից հարստանում է եւ հարստացնում։ Այն բաց է բոլորի արչեւ, ովքեր փնտրում են այն։ Շատերն են վերցնում այնտեղից եւ ոչինչ չի pakasում։ Իսկ երբ տալիս են իրենց վերծրացից, իրենց նավելի ու ավելի է շատանում։ ովքեր վերցնում են թող զրի տան, ինչպես առելենային։ אין פרוף չի վճառվում քանզի ոչինչ չկա որ արժենա նրան ոչ գանձն է pakasում ոչ էլ արնողներն են հագնում ըմպում են եւ ցարավեն ուտում են եւ քաղցած են ով չի ցարավում չի կարող ըմպել ով չի քաղցում չի կարող ուտել նրա քաղցը շատերին է հագեցնում նրա ցարավը աղբյուրների վտակներ է առաջացնում Նման է մարդու, որ մտնում է աստվածպաշտության, царав մարդու, որ մտնում է աղբյուրներին, խմում է եւ հագenum, եւ այն աղբյուրից ջուրը չի pakasում։ Նման է հողի, որ թեև ջրվում է, սակայն դարձյալ կարոտ է ջրվելու։ Այսpisին է աստծո գիտությունը, որքան մարդըl վերցնի նրանից, չի pakasում, եւ ոչ էլ բովանդակվում է, է մարդնավորներից։ Ոչ եռնողն է ձեռնհաս լինում առնելու եւ ոչ էլ երբ տալիս է պակասում է ովerve բան երբ ճրակ վառես դու նրանով բազում ճրակներ կարող ես վառել ոչ կրակը կվերջանա ոչ էլ ճրակը կթուլանա ոչ մարդը կարող է αρնել արխունական բոլոր գանձերը եւ ոչ էլ цаրավը աղբյուրից խմելով կպակասեցնի նրա ջուրը եւ ոչ էլ երբ մարդ կանգնի բարձր լեռան վրա Նրա աճը հասուկը լինի mertsavorin եւ herravorin, կամ երբ հաշվի երկնքի աստղերը կարող է բովանդակել երկնային զորությունները։ Եւ ոչ էլ երբ մտննա աստվածպաշտության ամեն բան կարող է ստանալ, թե եւ հույս շատ էլ ստանա, չի երևա թե pakasել է։ Եւ ոչ էլ երբ տա, ինչ որ առել է, կսпарվի այն եւ կվերջանա։ Հիշի՛ր սիրելի։ Որ հավատի առաջին խոսքում գրել էի քեզ, թե ու վծրիես տանում, զրիել պետք է տաստացածը, ինչպես մեր tern ասած, զրի արակ, զրի տվեք։ Ով չտան նրանից ինչ ստացել է, կվերծվի նրանից։ Ոստի եւ սիրելի, այս ժամանակում որքան կարողացա վերցնել այն գանձից, որ չի վերջանում, բերեցի քեզ։ Քեզ բերեցի ինձ մոտ եղած ամբողջ գանձը, որ չի վերջանում քանզի այն աստուիմաստությունն է իսկ հազարապետը մեջ Տեր Հիսուս Քրիստոսն է ինչպես ինքն իսկ ըկայեց թե ամեն բան տրված է ինձ իմ հուրից եւ որովհետեւ ինքնն է իմաստության հազարապետը նա ինքնն է իմաստությունը ինչպես առաքեալն ասաց քրիստոսն է աստուզօրությունն ու իմաստությունը Հենց այս միստությունը բաշխվեց շատերին եւ նրանից ոչինչ չպակասեց ինչպես վերևում ասացի քեզ կան զի Քրիստոսի հոգուց ստացան բոլորը եւ Քրիստոս չպակասեց Ես քեզ 10 ճղեր գրեցի եւ ի՞նչ որ հարցրիր պատասխանեցի քեզ ինչ որ խնդրեցիր ինձնից տվեցի քեզ Թեվակոխիր դու դրանց մեջ ամենժմ ճարճերվիր եւ Սուրբ Գիրքը ներծիր, որը ներծվում է Աստոտանը Եկեղեցում։ Այս ամենը որ գրեցի քես, ներծիր եւ սովորիր։ Թող ներծեն նաեւ մեր ուխտակից եւ հավատակից իղբայները, որ հերրու լինի նրանցից խեղկատակությունը։ Հիշիր ինչ որ գրեցի քես։ Այս լսեկինս նից առանց ակարակվելու մեր իղբայներին նույնպես խելամուտ դարձրեք դրանց։ Եվ ինչ որ լսում ես, Ընթունիշ դու։ Ես եփրև քարերը կը քրող քարեր بەرեցի շինության համար, իսկ իմաստուն ճարտարապետները թող քանդակեն ու դնեն շինականի մեջ դիրոցից վարձ կստանան։ Նրան փարգ habitianus։ Ամեն։ Հակոբ Մձբնեցի հայրապետ եւ Մարոքե ճգնաвор Սուրբ Հակոբ Մձբնեցին մեկն է հայոց եկեղեցու ամենաժողովրդական սրբերից ում անունով կան նաեւ եկեղեցիներ ապրել է 3-րդ-ից 4-րդ դարերում Սուրբ Հակոբը ըստ հայոց ազգային ավանդության Սուրբ Գրիգոր Լուսավորչի հորակրոջ Խոսրովու հորթին է իսկ հեփթագների ցեղին պատկանող նրա հոր անունն էր Տիրան նա ծնվել է པարսից երկրում այնուհետև տեղափոխվել կեսարի եւ այնտեղ ուսում առել կամենալով ապրել ճկնավորական կյանքով հերանում է միջագետքի անապատները եւ հաստատվում մծբինին մոտակամի վանքում որի վանահայր ner սուրբ մարուքեն միսքանչելագորց եւ մարկարեական շնորով ոշտված ճկնավոր երբ մաքսիմինոսի օրոք սկսվում են քրիստոնյաների հալածանքները սուրբ ակոփը մեծ օկնություն է մատուցում խոստովանողներին նրանց աիցելելով ու քաջալերելով սակայն աստուծո նախախանամությամբ նրան ովըևե վնաս չեն հասցնում հալածանքների դաթարից հետո հակոբ մծբնեցին իրեն հանձնում է լիա կատար առանձնության լերներուն բացոթի ապրելով խոտաբուտ կյանքով նա ստանում է մարկարեության եւ հրաշագործության շնորհներ Լերիցիջնելով մծբին Իրվանկը Սուրբ Մարուքեից իմանում է որ կան մարդիկ ովքեր չեն հավատում ջրհեղեղի եւ նոյան տապանի Աստվածաշնչյան պատմությանը Ոստի որոշում է գտնել այդ տապանը Մտնելով Հայաստան Սուրբ Հակոբը հասնում է Արարատ լեռան սակայն չի բացրանում քանի որ երբ ննջած է լինում Լերանս Տորոտում հրեշտակը հայտնվելով նրան տապանից մի կտոր է տալիս ասելով որ կարիք չկա եւս լեր բացրանալու Հետագայում Արարատ լեռան ստորոտում կառուցվում է Սուրբ Հակոբի անունով եկեղեցի եւ այդ տարածքում հոսող մի աղբյուր եւս կոչվում է Սուրբ Հակոբի անունով։ Երբ Պարսից Շապուհարքան զորքով པ་շարում է մձբին քաղաքը, Սուրբ Հակոբի աղոթքներով քաղաքը փրկվում է կործանումից։ Երբ մձբին քաղաքի հիպիսկոպոսը վաղջյանում է, նրա փոխարեն Սուրբ Հակոբին են ընտրում եպիսկոպոս, ինչպես նախապես մարգարեացել էր Հակոբին նրա ուսուցիչ Սուրբ Մարուքեն։ Սուրբ Հակոբը մստնեցին եւ նրա ուսուցիչ Մարուքեն շատ երկար են համագործակցել մի միանց հետ։ Միասին քարոզել, հրաշքներ գործել, հարազատ լծակիցների նման։ Միասին էլ Մարկարյանում են Պարսից Մելիտոս եպիսկոպոսի նհատակության մասին, երբ վերջինըս գտնվում էր մծբին քաղաքում։ Այս պատճառով էլ Մելիտոս կամ Մելես եպիսկոպոսին մեր եկեղեցին հիշատակում է երկրորդ անգամ Սրբեր Հակոբի եւ Մարուքեի հետ նույն օրը։ Սուրբ ակոփը մծբինում հիմնում է աստվածաբանական դպրոց։ Նրա աշակերտներից է Սուրբ Եփրեմասորին։ Սուրբ ակոփը 325 թվականին մասնակցում է Նիկիայի առաջին դիեզերաժողովին։ Խաղաղությամբ վաղճանվում է շուրջ 338 թվականին։ Վերջին շրջանում հնագետները մծբին քաղաքում որնայժմ կոչվում է Նուսայիբին Եվ գտնվում Թուրքիայի եւ Իրաքի սահմանին հայտնաբերել են մձբինի մեծ եկեղեցին եւ վերջինիս մեջ Սուրբ Հակոբի գերեզմանը։ Նրան աշխարհները հետագայում տարածվել են քրիստոնեական աշխարհի բազմաթիվ վայրերում, ինչպես նաեւ Հայաստանում։ Երկար դարեր Սուրբ Հակոբին է վերագրվել հոգեվոր ճառերի zgom կոճվող ժողովածուն։ Սակայն գիտությունն արդեն ցույց է լ, որ դրանց հեղինակն իրականում Աբրաաթն է։